Ինչու են կայսօր հավաքվել։ Մեր ճշնամին, մեր հայրենիքը բսկտում է, կտոր կտոր անում։ Սամանայմերց մեր գյուղերը, բնակավայրերը, այլերս խոցել են հակառակորդի համար։ Առաջնային թիրախը իր անձանուր Սյունիքն է, բայց դրանով չեն բավարարվելու, անցնելու են Տաուշի, Վարդենիսին, Երեկնաձորին։ Այդ մահաբեր ամպը մեր երկրում է։ Օրվա իշխանությունները որքանով են կարողանում համարժեն գնահատել և դիմագրավել այդ մարտահրավերներին։ Նորություն ասում չեմ լինի, եթե գնահատեմ, որ դիլետանտ կառավարման հետևանքով կնկվեց հայտարար կապիտալության ակտը։ Եվ միակ օղակը, որ այսօր այդ կորուստներին պետք է դիմագրավել, այդ սպառնալիքները փոխել չփոխել, դա զինված ուժերն է։ Օրվա իշխանությունները ցանկանում են գլխատել զինված ուժերի ամբողջ հրամկազմը և պատական չի ոք զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարությունը, որին հետո միացան նաև զորամասի հրամկազմը։ Այսօր մեր շտաբ համար թիմ մեկ թիրախն է, դիմադրության միակ օջախն է մնացել։ Այն, որ ցանկություններով, զգացմունքներով, դիլետանտությամբ կատարվում են նշանակումներ, հեռացումներ, դրա լավագույն ապացույցը եղավ, երբ ամբողջ աշխարհը արևից սկսած հեգնում էին օրվա իշխանությունները ներկայացնող անձի, Իսկանդեր Հրթիռի հետ կապված հերթական ցնդաբանություն դուրս տալուց Հայաստանի կողմից որևիցե արձագանք չեղավ, և քարության նոխազ նշանակվեց զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալը Տիրան Խաչատրյանը։ Այս անձանց համար պատասխանատու այդ պաշտոններին գտնող անձին օգտագործած թաշկինակի նման դեն են նետվում։ Իրենց իշխանության օրերին փոխվել է երկու գլխավոր շտաբի պետ, ԱԱՑ-ը մի քանի տնօրեն, հետախուզության, հակահետախուզության վարչությունների պետեր։ Եվ այսօր այո, Ադրբեջանի և Թուրքիայի համար մնացել է մի դիմադրության օջախ, դա զինված ուժերի գլխավոր շտաբի հրամանքով։ Հայտնի հայտարարության մեջ շատ հստակ ընդգծվեց այն մարտահրավերները և սպառնալիքները, որ այսօր ծառացած են Հայաստանի առջև։ Նշվեց նաև այս իշխանությունների ոչ ադեկվատ, ոչ համարժեք գնահատումը և խայտառակ կառավարումը։ Ուստի և մեր թշնամիները արտաքին ձեռքի տված ներքին թշնամու հետ փորձում են վերջին դիվադրության օջախը ոչնչացնել։ Մենք այստեղ հավաքել ենք պայստազորի սպաներ, ազատամարտիկներ, մենք դա թույլ չենք տալու։ Այստեղ են մարդիկ են, որոնք Արցախյան առաջին ազատամարտում հաղթանակ կերտեցին։ Մենք մարդիկ են, որոնք ընկերներ են կորցրել։ Մենք մարդիկ են, որոնց կյանքի իմաստ էս 30 տարվա ազատամարտն էր։ Եվ այսօր մի խաժամուշ փորձում է այդ ամեն ինչը մեզանից խլել։ Եթե չկազմակերպի դիմադրություն, ապա այն կորուստները, որի մասին ես նշեցի, դա 7 տարի հետևում չէ։ Կառավարական ընդդիմություն և իշխանություն, ես համամիտ չեմ այդ օրակարգին, կա հակատարկողը, կա զինված ուժեր, կա զինված ուժերի ղեկավար կազմը, գլխավոր շտաբը իր ծառայություններով, իր վարչություններով, զորամասերով, բանակային կորպուսներով, պարտավոր ենք դիմել ինքնապաշտպանության, սա միակ երկն է, որպեսզի մեր հայրենիքի մնացած մասերը ներքին և արտաքին թշնամին մեզանից չխլի։
Եվ ունենք այդ իրավապաշտպանության իրավունքը, այնպես ինչպես 90-ականների սկզբին։ Օրվա իշխանությունները ճանաչում են միայն մեկ լեզու, ուժի լեզու։ Այդ ուժին մենք հակասելու ենք մեր միասնականությունը, զինված ուժերի գլխավոր շտաբի, հրամանկազմի, զորամասի հրամանատարների հետ միասին, թույլ չենք տա մեզանից մեր հայրենիքի մնացած հատվածները ևս խլել։ Ինքնապաշտպանությունը և ազատագրում օրվա իշխանություններից, չկա անդիմություն, կա օրենքից իրենց դուրս դրած հանցագործներ, որոնք աշխատում են շարժում են բանդայի օրենքներով։ Այդ բանդային մենք հակասելու ենք մեր կամային որակները, մեր նվիրվածությունը, մեր զոհված ընկերների առջև հիշատակը։ Եվ հավատացնում եմ ձեզ, ընկրկելու է և դրսի շտամին, և ներքի շտամին։ Ուստեն բոլորի կոչ եմ անում, իգործ, իստրագրի վերաբերյալ, ըստեղ պայտարարի, քայլերի, ավելի ծառեր օրեն կապրեն։ Բայց մեր միակամությունը մեր նվիրում է երաշխիքն է, որ մենք ևս այս դժվար օրերը կանցկացնենք և հաղթական դուրս կգանք։ Օրվա իշխանությունները օր առաջ պետք է հեռանան։ Այդ հեռացման առաջին խնամատուն զինված ուժերն են, և մենք պայստազորի սպաները և ազատամարտիկները։ Մենք սատարում ենք, մեր ընկերներին օգտերեսով ծառայության մեջ են, ու ուրեմն ինքնապաշտպանություն և ազատագրում շակ